77 Kirill Bor, թիմի գլխավոր մարզիչն է Իգոր Պիկուշչակը։ Պոլիստը եւ Սարգիս Շահյանը, ում կարծես թե Դավիթ Կամպայնյան ենթադրում եմ անձամբ ցանկաց ցույց կտա նաև այս հանդիպումը։ Հիմա վտանգավոր է եւ կարող էր գնդկային ֆուտբոլիստ էր այս թիմի հաջողություններում հիմա արված է Իսմայլսոն։ Արվածում առաջ Սիմոնյանը ձախ թևում սպասում էր գնդակի, այ եւ վերադարձնում է գնդակը Պավել Դեոբալդը, Սիմոնյան եւ չկա կանոնների խախտում ըստ մրցավարի, հետաքրքիր որոշում էր սա։ Դեղին քարտ է ստանում MC-ը բողոքելու համար։ Զրին ճնշումը հետևեն կանկյունային իրացմանը եւս մեկը։ Դենիս Դեդեշկոն շատ լավ է իրացնում Տուգանայինները, այս դիրքը Բենի Հովանեսյանին ավելի հարմար էր, երկու փորձ Հայֆմար, Յուսուֆ Օտուբանջո, Կոջո կարող է արվածել այստեղից։ Կան որոնք հուսանք մրցաշրջանի ընթացքում կեփվեն եւ կդառնան շատ լավ մարտավարություն, որով պետք է խաղա առաջատարը, իսկ հիմա Նոան է գրողում խաղից դուրս վիճակ։ Թիմի մոտ Օտուբանջո, աչից բացվում է Զաքարիա Սանոգոն, դեպի Տուգանային հրապարակ պետք է տիրեր գնդակին Վալերիո Վիմերկատ, գայությունը կամ իսպանալեզու, ու հիմա եթե նկատենք այս վտանգավորը այստեղ ու կրկին խաղից դուրս վիճակ։ Միջոցով զարգանում էին այդ առաջ խաղացումները, այստեղ դեռևս չի հարմարվել կարծես Յուսուֆ Օտուբանջո, այստեղ Վիմերկատի հերթական փայլուն սեյվը, ֆունկցիոնը ով կարծես իրեն վատ չէր զգում պաշտպանությունում, իհարկե Ալեքսանդր Դամչևսկի կամ պաշտպանով, բայց գրոների ժամանակ դա փոխվում է, դառնում է թիմը 4 պաշտպանով, փոխանցում Տուգանային հրապարակ Պավել Դեոբալդ եւ արդեն սուր էր անկյունը, չկա ցել տարբերությունը Արատ Արմենիային, ու այդ դեպքում այդքան շատ բարդ իրավիճակներ չկան, ու պարզապես երկու եզրայինները առաջ են գնացել, խլեցին գնդակ Օտուբանջո, Մայլսոն Լիմա եւ գոլ 1-0 տպավորությունը թողնում, այնպեսի վստահություն է նրանից զգացվում, կարծես չի կարողանում գոնե վտանգավոր պահի վերա, այնքան էլ հարմար չէ, ընդհանրապես պետք է փաստենք, որ այս գրոից հետո կփաստենք այս անգամ շատ ավելի լիմին։ Այո, 8 անգամ են հանդիպել եւ 6 անգամ հաղթել է Արարատ Արմենիան, Բենի Հովանեսյանի փոխանշում է Ալեքս Ջունիոր, եւ հիմա Ջունիորն է սխալվում Պավել Դեոբալդ եւ Ալֆոնս Կասեկո Ջո փրկում է Արարատ Եվ անկյունային Բենի Հովանեսյանն է իրացնում, շատ վտանգավոր է, ակի փորձում են հաշիվը պահել, ինչը շատ վտանգավոր է։ Չել են Ուրարտուն, Արարատը եւ Արաքս ակումբը, որը այլևս գոյություն չունի, վտանգավոր էր այստեղ, բայց Ալեքս Ջունիոր լավ ազատվեց Համբարձումյանը եւ լավ փոխանցում կատարեց, բայց խաղից դուրս վիճակ, դարձավ ավելի հոգեհարազատ նրան, ու իր պարտականությունները նույնպես նա ավելի լավ գիտի այս սխեմայի շրջանակներում, եւ հենց այս պահին հենց նրա եզրից ճեղքում եղավ Պավել Դեոբալդ, հարված շեղ է ստացվում, անկյունային փոխանցում է հետևում անկյունայինից, եւս մեկ փոխանցում կլինի, հարված է հետևում եւ գոլ, գնդակը հայտնվում է դարպասում եւ Նոան հենց այնպես չի զիջի այս տիտղոսը, 1-1 Փոխարին մար մտած Դմիտրի Լավրիշևն է դառնում գոլի հեղինակ։ Քիչ առաջ նշում էինք, որ Նոան ամենևին էլ անznատուր լինող եւ հեշտ հանձնվող թիմ չէ, այս թիմը մինչեւ վերջ է պայքարում ու կռվում իր հաղթանակի, իր ոչ ոքի, իր միավորի կամ միավորների համար։ Կենտրոնական արձակողը նա իր պահը օգտագործեց, Ջանուս Պատարուի փոխանցումը, Տեդեշկո եւ Անջելո Մենեզեսի կողքին գտնվող Լավրիշևը գրավեց դարպասը, եւ Դեդեշկոն էլ իր առաջին պաշտոնական խաղում դառնում է գոլային փոխանցման հեղինակ։ Հիմա արդեն ամեն ինչ կփոխվի, 4 րոպե հաշվով տեսնում եք Լավրիշևի խփած գնդակը, հաշիվը բացեց այսօրվա խաղում Մայսոն Լիման, պատասխան գոլը խփեց Դմիտրի Լավրիշևը։ Հիմա թիմերը մի փոքր կհանգստանան չլքելով
միշտ էր խաղում մեկնարկային կազմում, արդեն գարնանային հատվածում ու հիմա էլ փաստորեն մրցաշրջանի առաջին խաղում չէր հայտնվել հիմնական կազմում շարունակված Կիրիլ Բորի կողմից գերազանց գործեց Ստեփան Չուպիչը, Պավել Դեոբալ, Տարված Կրկին Չուպիչ Եվս մեկ հարված եւ հեռացված է գնդակը։ Դժվարանում եմ հիշել արդյոք եղել է դեպք, երբ Լիման խաղացել է որպես աջպաշտպան, ահա, եւ 11 մետրանոց, ահա, շատ հետաքրքիր է այս ամենը, ընդամենը մի քանի վարկյան Մայլսոն Լիման զգացվեց, որ նա գուցե իր կարիերայում առաջին անգամ է հայտնվել այս դիրքում, ձեռքի թեթև շարժում ու 11 մետրանոց ու Դենիս Դեդեչկո 69 համարի մարզաշապիկով նոային նորեկը արված գոլ գոլային փոխանցմանը գումարում է նաև գոլ նոային նորեկ Դենիս Դեդեչկոն Արարատի նախկին ֆուտբոլիստը ու գրավում է արդեն Հայաստանի չեմպիոն Արարատ Արմենիայի դարպասը դելի մոտ է իսկ ինչով կպատասխանի Արարատ Արմենիան արդյոք կարողանա դրսևորել նույն կամային հատկանիշները ինչ նոան այսօր արեց Մայլսոն Լիման շարունակում է դժգոհել մրցավարի գործողություններից իրոք այդ 11 մետրանոցի նշանակումը ոչ միանշանակ էր երևի թե դեռ երկար ցում տուգանային հրապարակ կարող է շարունակություն գտնել հարվածելու պահանեսա եւ շեղ է ստացվում Լյուչկովը նրան դիմավորեց շարժվում է առաջ Օտուբանջան միացավ աչից Մայլսոն Լիման եւ հիմա Օգանա հարված շեղ ստացվեց գեղեցիկ տեսքով գավաթից այլ պարկևներ թիմերին չի տալիս Արարատ Արմենիա փոխանցում Հարված եւ Վալերիո Վիմեր կատի թեև այնտեղ ցույցը կարծես դրսևորելու իր որակները ու Հարությունյանին դա նաեւ խանգարում է հակագրող Կիրիլ Բոր այնտեղ բացում է Դմիտրի Լավրիշևը Բորը հարվածում է բայց երևի թե դա սխալ որոշում է ֆուտբոլիստները աստորեն այնքան էլ հետաքրքիր չէր իրականում դաշտում չէ եւ վերջ Նոան Հայաստանի Նոր սուպեր գավաթակիրն է այս թիմը, այս նորաստեղծ ակումբը փաստորեն դարձավ վիպետ Հայաստանի գավաթակիրը, Հայաստանի փոխ-չեմպիոն ու հիմա էլ իր պատմության երկրորդ տիտղոսն է նվաճում։ Այո, շնորհավորում ենք Նոային Նոայի ֆուտբոլիստներին, Նոայի մարզիչներին, Նոայի անձնակազմին, ովքեր այս մեծ տարվա ընթացքում կարողացան հիանալի աշխատանք կատարել եւ նվաճել երկու տիտղոս, նվաճել արժանիորեն իշխանել ոչ խաղի ընթացքը կարող է որոշակի հակասական տպավորություններ թողնել, բայց ընդհանուր առմամբ Նոայի անցկացրած մրցաշրջանը նրանց արժանի է դարձնում, ահա այս գավաթը վեր անելու եւ կողնելու իրենց հաջողությունը